Ներկայացնենք Harvard's խաղը, Երևանի Ղողանջ Armat Laboratory-ն, ունենք խաղի gameplay, trailer։ Երեխաները ահագին պատրաստվել էին, ուսումնասիրել են YouTube-ով նմանատիպ խաղերը, պատրաստել են իրենց տարբերակը։ Ուրեմն խաղը ստեղծվել է Star Wars ֆիլմի հիմքում, ֆիլմը դուրս եկել 2015 թվականի վերջին, բայց հավաս սկսել են ստեղծել 2020 թվականին սկսած։ Նախատեսված էր մասնակցելու DGCon 2020 թվականին, բայց պատերազմի եւ համաճարակի պատճառով այն հետաձգվեց։ Մասնակցում են արդեն երկրորդ անգամ, արդեն ունեն ներկայացուցիչական որոշչապով փորձ, մասնակցության փորձ ու հուսով եմ իրենց աշխատանքները կգնահատվեն արժանապատվությամբ։